Չէ, ես ընդդիմադիրների հետ գործ չունեմ, թաղեմ իրանց։ Իսկ Սամվել Կարապետյանի մասին ինչ կարծիք ունեք, Տեր-Պետրոսյան։ Ես իրան չեմ ճանաչում, չեմ էլ ուզում ճանաչեմ, որ այսքան տարի ինքը ոչ մի բարերարություն էլ չի արել, իզուր տեղը թող ելույթ չունենա, ուր էր այսքան տարի, ուր էր, հիմա նորի հայտ ա եկել, ոչ։ Իսկ խաղաղության գործընթացին հավատում եք։ Այո, այո, տղա ջան։ Գոհ եք վերջի փոփոխություններից, թոշակների բարձր։ Առողջապահության միայն համակարգը, այն որ ես օգտվում եմ հիմա, դա շատ մեծ նշանակություն ունի։ Կասեք ինչպես եք օգտվում մանրամասներ։ Ես նախ կարգ ունեմ, երկրորդն էլ աչքս վիրահատել եմ առանց մի կոպեկի։ Այդ քիչ է։ Օգտվում եմ նաև դեղորայքի արտոնությունից, անվճար ստանում եմ 3 ամսվա համար։ Բայց տեսեք, օրինակ, ընդդիմադիր ուժերը ասում են դա ժամանակավոր է, ընտրությունների համար է արվում։ Սուտ է, իսկ իրանք ինչ էին անելու։ 35 տարի ինչ են արել։ Լափել են այս երկիրը։ Լափել։ Դրա համար էլ այս մեր այսքան գյոզալ Հայաստանը հայտնվել է այս վիճակում։